Վրաստանի հետ ժամանակից նախկին Բագրատաշեն գյուղի նոր հասցեն է։ Սարգիս Անտոնյանն անցած տարի զրկվել է գյուղապետարանի քարտուղարի պաշտոնից։ Այսօր կիսով չափ կրճատված աշխատավարձով համակարգչային օպերատոր է։ 3 տարի առաջ վերանորոգված գյուղապետարանի երկհարկանի շենքում 3-ով են աշխատում ինքը, վարչական ղեկավարն ու մի հարկահավաք։ Բագրատաշենը Տավուշի մարզի Այրում քաղաքին միացած ժամանային 8 համայնքներից մեկն է։ 8 տարի գյուղապետ աշխատած Արկադի Մակյանն այստեղ վարչական ղեկավարի պարտականություններն է կատարում։ Միչև հիմի ոչ մի համայնքում լավ բան խոշորացումը չի տվել, մեր 8 համայնքում։ Թե հետո կտա չգիտեմ։ Խոստացել են, որ տեխնիկա պիտի տան, մեզ միլիոններ պիտի տան, բայց ոչ բան չեն տվել։ Գյուղում հարցրեք, տեսեք, որը։ Իսկ այդ Այրումի քաղաքապետը ինքը գող է, որ միացավ։ Որ իրան լավ խոսում ես, ինքն էլ չգող։ Նայում ավելի մեծ խոստումներ են տվել, որ պիտի օգնեն, պետությունը շատ գումարներ պիտի, բայց որ չկա, հիմի ինչ անի, ինքն էլ պատրության մեջ ընկել։ Բագրատաշենի մոտ 3000 բնակիչների կեսը, այդ թվում նախկին գյուղապետն Ադրբեջանից բռնագաղթածներ են։ Խոշորացումից առաջ համայնքի ավականին դեմ է եղել ու այդ մասին որոշում կայացրել բնակչությունից էլ միշտ դեմ կարծիք են լսել։ Արկադի Մակյանը պնդում է ճանապարհների, խմելու և ոռոգման ջրի խնդիր ունեցող իրենց գյուղը համայնքների խոշորացումից ամենաշատն է տուժել։ Մեր համայնքի բյուջեն հերիքելա, յուրաքանչյուր առաջին դասարանցու միանուակ 30,000 դրամ վճարել։ Յուրաքանչյուր ծնված երեխայի 20,000 դրամ վճարել։ Այդքանը չկա։ Եթե գյուղում ուրեմն անապահով ընտանիքներից մահացողներ ա եղել, աստվածերու տարած, օգնել ենք։ Մի ուրախություն ալել օգնել ենք։ Հիմի դժվարացել ենք, դժվարանում ենք մեզ մոտ։ Չնայած կառավարության անդամների պնդումներին, թե համայնքի կարգավիճակը կորցրած գյուղերին հասնող ֆինանսները չեն պակասում, Արկադի Մակյանը վստահեցնում է, այս տարի իրենց նախկին բյուջեից ոչինչ չի հասել։ Գյուղացիները շատ դարդրուն են, մեզ մոտ են գալի, ջղայնանում, կարողանում չենք մեկ էլ մտնում են Այրումի մեր համայնքապետի մոտ, իրան էլ ջղայնացնում, ընդհանուր իշխանով կարողանում ենք օգնում, իշխանով չէ, ինչ անենք։ Բագրատաշենի ու Հարակից Պտխավանի բնակիչները նշում են, իրենց օգուտներն ու վնասները քիչ են կախված գյուղերի վարչական կարգավիճակից։ Գյուղացին մնա գյուղացի էլ իր ատանջանքով ապրում է, ինչն է փոխվում, ոչ մի բան։ Կարելի ասել նույնն է։ Փոփոխությունը մեզ չի ազդում, մենք նույն ձևել ապրում ենք, նույն ձևել մանեն մեր նույնը։ Մեր դաշտը… Խալկը առաջին նոգարություն անելով, բանով ապրում ենք, ինչն է փոխում։ Ինչով պիտի լավանա։ Կանալից վերև ես 2 հեկտար 10 սոթ հողն եմ, բայց ինձ մշակել չեմ կարողանում։ Վիասմա հիմի տեխնիկա են բերելու եսին։ Բերելու երազումը, երկը բերեն, կարող են ժամանակ ես սկելեմ էլ վեջ։ Իսկ կառավարությունը նահանջելու կամ ծրագիրը դադարեցնելու միտք չունի։ Ազատությանը տված հարցազրույցում 3 տարածքային կառավարման և զարգացման փոխնախարար Վաչե Տերտերյանն ասաց. Մեր խորին համոզմամբ այս բարեփոխումները միտված են բնակչի, գյուղի հետագա բարօրությանը և այդ խնդիրը լուծելու մեր ջանքերի, միջոցների էֆեկտիվ օգտագործմանը։ Մեծ ակնկալիքներ ունենք ազգային ժողովը չի հաստատի, քանի որ իրանք էլ բոլորն էլ բողոքեցին, բայց միաձայն անցավ։ Նորից ուրիշ գյուղերը նորից մեր դարդին կիմիանան մեր օրին։ Կառավարության ծրագրից դժգոհ հանրապետական Արկադի Մակյանը, սակայն, իշխանության մասին դրական կարծիք ունի։ Ես իշխանության հետ գործ չունեմ, ես մի խոսեցնեք, ես եմ իշխանություն։ Հանրապետական է։ Բայց ինչ։ Հանրապետականը շատ լավ կուսակցություն ա, ինչ անեմ։ Բայց շատ լավ կուսակցություն է, չի անում ինձ բաներ։ Բայց ինչ, ոչ ինչ գիտես, ուրիշ կուսակցություն ինչ կաներ, կարող ավելի վատ անել։ Հանրապետական կուսակցությունը մեղավոր չի։ Բայց հիմա գոհ եք, որ հանրապետական եք դարձել։ Ինձ մի խոսեցրու։ Ինչի՞։ Շատ լավ կուսակցություն ա։ Ջատի, ջատի, երիկա։